Salibus, parca să zvoam tot să ne zai să ne tot da. Scobul pe nis. Vorbesc eu cum o să se vede. Anciana cam, nici pe să plan de pe să Այսպես սենողության հարցումները շատ կլինեն։ Գամ միլիտանտարին և յուրաքանչյուր հարցում երկար ժամանակ դա գամ պիտի ցիկենք հետաքային որոսել սենողության գարձված վերջավորության։ Այն բանոր ալամբադրություն անե, որ ուսամ համոզված կենենք, ասո խոսքին խաբադալով կենենք, քանի որ ինչպես գիտեք, անգեղ ձորեն ինչ որ կճանանք դրել, ասո խոսքին պացատություն, թե եվ շատ էր, շատ գերբերով կպացատրեն մեր հասկծած այս գերբերով է, այս գերբով է։ Ասկա գենտատրենք ժամանագին կարջը լալուն համար, եղ պորսած անցյան անգան շատ դեղիլ է, որ եթե ասկա համարստարնական թասրան մնար, բոլոր գողմերը պետք է համաստանը մեզներ դայացնեին։ Եվ թիրքերը գրել դայացնեն, բայց եթե երբեք այդպես ընեի հապշտակության ժամանակ չէ մնար։ Այդպես որ այս մի քանի շաբաթ ընթացքին մեզի ավելի խոսուն և ոչ թե ասեմ ուզեմ, բայց կխոլի մեզի ավելի կարևոր հարցան է, որ ճիշտ սուբյեկտը ինչ կսանում, դա այդպես կսեն։ Սուպիրկ ինչ որ լսել, բայց մեկ դարպերություն մը հստակ է, դարպերություն է, որ մենք թոլոր դեսությունները գհարկենք, որ կանադեն որհանոնք Սուպիրկին էչերոն վրա հստակ որ են պացադրված է, ես որ դարտացած եմ անոնց մեջ շադերը, 26-27-30 մեկուն կամ միստին չէ որ հատնակ եմ, դարտացած եմ, բայց ընդանրապես է սկսել, անոն վերլուծուններ են, մնային դեսություններ են, բայց համարը այս սկսել, որ սրող չէ, երկրնա գբադայի, որ կսեն համարը, գրասցոպր կսեն, ինչը հայրենում, չէ, մարախ է կսեն, Հայց եվ որ ասկա վերլուծելու ըլլաս հինք շապատ չէ, հինք ամիս ալդրվին կխորին թե շատ կարջկուկը։ Այնպես որ խնդրեմ ասկսոյ եք, եղածը թիդումնավոր չէ, բարձապես կորզնական է։ Անցողակի օր են սեմ նաև մեկը հարցուց Եվ ոչ ապտեղ եմ սրուզեց, որ նշաները նույն են, կամ կրետը նույն են, բայց այդպես չէ, կանի որ նշաները դարպեր են։ Եվ մենք ոգևորներս, որոնք մեր աչկերը պած կպահեն, կտեսնենք, դե աշխար, որ չապով և տալով առակ որ են երկու գարս պաներին փորձարությունեսցը, թինեջեր էի, 15-14 տարեգան նորամոնոս կպնագիրին բերուտ, ամպոչ թաղի մեջ վլվլուկ մը մեջտեղ եգավ, դակ նուվրայություն մը, ինչ է, սա ինչ տրացին աղջիկը, որ նշանված է, ետ Եթե հիմա ալլա գխնդանա գսենակ, ոչ տե նշանված, ոչ տա մուսկթյուն, ամեն մենի հինք վեց անգամ գամուստանա, ասե չեմ ուզետը շտակ կնել, հայց ժամանակ այդպես կպել է, ժամանակի, thank you, ժամանակի ոլորումն է, որ այդպես կթարցնեն, երբ սուկ Երեցեք եթե ասազ եմ աս, խաչ եվ այն չտնես, ուզեցինք բանկա երթան
և չեքբուկ ասում են։ Այսօրվա ես հիշեմ քացի բանկը, ըստ ուզեմ չեքբուկ ապսվել։ Մարդ ական չտրավս նման են։ Սրահին մեջ, սրահին մեջ տեղը սրան մտրած են, իր չեքբուքերում թեզ մգա, պայլ մգա, որում վրա ոչ իմանում ստա, ոչ մագոյին, ոչ հասե, ոչ մկամ սավարանում կործած են։ Եվ ամբոչ կնտակի մեջ, 1965-67-ը, ապ չեքբուքերը կործած ենք մենք։ Ոյ ադեն մեկը չէր սել, գոշի գտանեն այմ դակ ինչ կա եվ այլը։ Ասել ուզեմ, որ ոս այն օրը ասարսեմ եվ անցինք մետ ասել։ 38 դարի ես նույն բանկա գերտան։ Եվ աղջիկը, եվ որ հաշիմ ասկ ուզեմ նային ասալ, գնամ երկու այդի ունենամ։ Ասի ահա բասի առաջին կարթի վրա մարգոտ բնում ոցել եմ։ Իսուսի նգարը կա։ Ասի նային որյոր, ես ոս կուլ ծնանլետ առաջ։ Անդամ եմ, ծնանլետ առաջ։ Հասալ երկու այդի պետք է դաս։ Եվ ոտ կերեք ասիմ խարկանակում ասն։ Առաջ անգամ եմ, հիմա եմ միշտ տհացնեն, միշտ տհացնեն, բայց առատ ուժապանդին չի ես, նա վսի ավ երկու այդին, առավ երկու այդին, սուպրվայզր են գտանին, առած երկու այդին, ընդունիմ չընդունիմ, նգերը վրասի ամեն պան եվ այդին։ Վել, ես կխորիմ, թե աշխարը սուպի տստացին, մեզ սիր թալով պատարացած են, եվ պատարանա հարե պատապար, թե չպատապար, ենթատրեն չպատապար, եվ իդի ենթարգվենք ինչ, որ սուպիտը մեզ եսած է, գեցեք, մարգոն սրիկ ունի, ինչ է հիմի։ Միշոր, նա կնարգա։ Կիտությունը ճամպան կալուադեն նիտպացա, ասեր ուզեմ, որ կիտությունը երթալին հարաճացած է, ես ձեզ իմ անմասյուն չտվի, ներգայիս աշխարի հայտնի գիտնականներուն 75% ողջ է։ Եվ վերջը ցանկը գտնե, թե որչով արագ գիտությունը կհառաջանա, և երթալով կհառաջանա, ճիշտ տիպերը չեմ իշեր, բայց գրեթե ամեն տարի 2005-ին ետ պիտի գրտնվի գիտությունը, գիտությանը, քյուլերը և այլը։ Վել, ասում շատ հայտնի սուբյեկտի սովետուցածներն են, դված պատճաններուս մեջ կարդ պատճաներ գային, որ կրնայինք հագաճարել, սագային նստակ երբեր է, որ երթալեն գվատարանա աշխար։ Այսօր մեզի հատուկ միտմը չէ, դերոնք շնանքով մենք պրորս, այսօր վամյութը երգովը բադահետիկներ գրի չի տեսնեք, մենք ոտին մեջ ինչպես անցյալական դսի, մենք իր հապշտակ մենք, մենք ոս եկեցի վերջավորդյան մի դապշտակվին, ոտի մեջ կդնլանք, ինչպես անցյանակամսի Իսուսի հարսանիքը կդնլանք և մեր վարձադությունները կդնլանք, և վերջը Իսուս իր սուրպերով մեզ էդ միասին մի կիչնի աշխար, և աս իրը աշջրջանը, որ յոթ դարի մի տեր է, աշխարի ամենեն շժվար շրջանը գտնլան նեղություններ դեսակիտը, մեծ նեղություններ գտնլան, ադրամար նեղության շրջան գսվիտ։ Ուրեմն մերնիցը մենք հիմա հոսը, և այսօրա պացատությունը այս կտպա։ Ադրամար ասի թե ատճաբալ սեզի վերապելի աչէ, կանի որ կիտենք ուսանք, որ մենք բոլորս դեր օթին մեջ, երմինքի մեջ կտպա։ Եդա կրագան է, ճիշտ երբ իտ բադահի չենք իներս սուպիրկի, դերնա բաղար լան, դերնա կալդարի էլ լան։ Եվ ես կսպասեմ, որ եվ դերը լանք, ձեզ մի ոմանքան դերոս բոլորը, կսեմ, նայն ճիշտ միչվորը սիրի էլ է, նայն Եվ որ գլանդեր կուխոսեի, անոնց կրետ է ոստահետուցի, որ ասպիչի վերջանահաց սերը ուտյունը, բայց վերջացանք։
Χριστούς αλλασάν, τσέν κυδερθέ, γεν ειν μη διβερατάντα, αν δες ο Χαβακκόβ δες βασέν γενέν. Ανά κορόμς του κύρκουνίν, γεδακραγάν γεγού χαβαρδέργαν, χερέβος ου σιάρτσουν γραν τσέγανοντς, μέγα, χούγας, չորս, դասը վեցեն կսան։ Հատկի առաջ կարդան Եսայա 61 կսան։ Կարդան Եսայա 61 կսան։ Իսպես կաման է դա Եսայա 61 կսան։ Ոկե, այսպես կսեն։ Եսայա 61 20 20 չի լայ։ 25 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 Եստեն թե որ թրած եմ, մարկունակ գնայի ոտ սեր կստոր եմ ընտնեմ շուրտ ունձ սպրա։ Կներեք 60 կսան ասպես է, կո արերատ մեր մենալ բիլի չի մտնեմ։ Դարդանք, լավ, պատո դեղը դշտ կեց ես իմ էչը։ Ես փոցեցի, բայց ընդհանրապես այդպես փոխած եմ։ Տածնեմ Ղուկաս 4:16։ Ղուկաս 4:16։ Այսպես կգարթան քոս, ես ենք ասի չիտակ եմ, ու եղավ որ ներողություն, ու եղավ Նասարետ, ու ինք մեծած էր, եվ սովորությանը մեզ, շապատ որը մնավ ժողով արանը, Հիսուսի համար գսել, ու ելավ գորգարթը։ Եվ դվին անոր Եսայի մարգարը ինքիրկը, ուրեմ Եսայա պետք են լար, ինչ ես ես Եսայի կիրկը։ Եվ կիրկը պացավ, կդավ այն դեղը ուր կարված էր, գերոչ հոգին այգարթան վերջը գարթակարթը, գերոչ հոգին իմասկա Եսայային գարթա, Երոր շողքին իմ վրաս է, վասն զիս ոձեց աղկատերուն ապիդարան կարոսելուն, զիս ըգեց գոտրած սիր ունեցող կժշկելուն, կեմներուն ազատություն և ույրերուն դեսություն կարոսելուն, արստահարություն գրողները ազատ թողարուն, դերոր Հոն եթե դարկար, այդ տեղը դշարունակ է, աստեղ գսե ուգասում էր, կերներուն ազատություն և գույրերուն դեսություն կարոզելու, հարստահորություն գրողները ազատ թող դավու, դերոչը ընդունելի դարին կարոզելու, դեր չինչ գսե, Եսայայի մեջ, մեր հոգարթա, ասոնք Եսայայինը, Մեր աստուզույն գրեշկնչության օրը հրադարագելու։ Այո, իչ պարձ դսեն որեն։ Մեր աստուզույն գրեշկնչության օրը հրադարագելու։ Մեր աստուզույն գրեշկնչության օրը հրադարագելու։ Գրեշկնչության օրը կատնարգի աստյոտը դարվա շրջանին։ Եվ իսուս Ակնարգելով դեր ասնցով վրեշ խնդության օրը յոր դարվա շրջանը այդ առայլով, անշուշտ Հիսուս կի դեր ախի դարը։ Այսպես ճիշտ հոն մասնավոր կենցավ, դեր մի քանի ակնարգություններ ունեմ ասյոտ դարվա շրջանի, որ վստահ Հիմա գիտեք Հրիաներով վիճակը մաղեստելի մեջ, եդ գիտեք անոնց նեղությունը շնչագայ եղող առապ եր ինտերոր հետ, կայց եր ուները կա Երուսաղեմ, եվ որ կա գսենք
անապիճ մարսական է, բայց համար ունին, որ ձով պարը դուրված է, որ ինք ձով են մուտիկան։ Եվ քանի որ հրոմեական գրաստությունը պիտի հաստատվի յոթ դարվա շրջանին, մեր հիմնապաշտ աստվածապաները գխորին, թե ներկայիս ինք հրոմը, Իտալիա է, և մեր ապշտակություն են հետո ինք Իտալիա են ծովի ճամփով պիտի կա ճիշտ ոս, և խաղում ես անշուշտ է, նախապես ներկացրած է, ամիջապես սեր պիտարն է հրյաներում վիճակը, ներկակիր է հրյաները սոսկալի վիճակի մեջ է, արաբները հետ։ Եվ գարձես առաջին ներիքը հրյաներում է խոսք պիտի գարկատրել, ասին պիտի համոզի զանով, իր հանճարությունը պիծուցն է, պիտի համոզի զանով, և հրյաներում է պիտի հաշտվի, և հանդարդություն պիտի դիրել, նայց է դարմիր կծին, մինչև ինինջի շտակը, երկու ես տարի։ Ուրեմն, իր ամենամեծ գործերեն մեկը, անշուշտևորները կավան, մարդիկ մի չգիտան, թեները ինք է, բայց ամբողջ աշխարհ պիտի ստապի միտսել աս ով իր որ եկավ, և դարիներու աս Արաբ-Հրեայի հարցը, որ հաշտված չէին և կգրվեին, և դակավին կգրվին, այս մարդ եկավ, և հաշտեցուց, և մեծ պատկարան, և մեծ, այսինքն, ամուն պիտի վաստակի ադմինով, և նաև դաջարը շներ պիտի դա, ասիկա անշուշտ հրեայերու սրդին շատ մոտ պամմն է, որոնք միշտ պապակած են դաջարը շներ, քաներոր շինվածքը պիտը դա դաջարին, երոր, մեմը սողմոն շնեց, վերջը կերութենեն եկոր կացան նորեն շնեցին, ինկայրությունը վեց կամատկե կիչ մետո, և երոր դայց մինըվնա։ Նեղության շրջանին հրյանի վեց դաջարը միջին են, և ես կսեն իրենց ինգենցական առանողություններում։ Հերովտեսը չէ շինեց։ Չէ, նորոգեց։ Հերովտեսը չէ շինեց, բայց նորոգեց։ Վերջնապնցուց վերևար։ Սուգիր կայպես կսեր, դա պաներդային, որ նորոգերում է մնի, բայց շինարած չեն գնակնոց, ոչ է։ Հատիկապիտնը վերջին շինարարդյունը եկեղեցին ինչ խորի, ատկե ետ կատպիտնման ուրեն։ Այո, չորոր և վերջին անգամը լալով Քրիստոսի ներկայանքյան նորեն միրիշինգի և շատ ավիլ ընթացը և վերջնակը, ուրեմն դաջանը չորս անգամ է, որ միջինվի, պլվի, միջինվի, վերջապես վերջնականը միտալլատ։ Այս մարդը, մարդս ենք, դերը, ավանը պարքիտեք արդեն թերսինց միավեր լավար գնակացատրել, լավակույն պարերը մեկան է, որ սոս գալի շողոքորդով մեկը գնա։ Այսի մարդոց են հարապրելու արվեստը մի կիտա, ով որուն է ինչպես եվ այլն։ Եվ ադոր համար հաջողություն բիլելնա հրյաները համոսելու, ձեզ մի ով գնա հրյաները համոսել։ Ես երկու երեկ դար իրենց հետ աշխատած եմ հրյաներում մեջ, միակ Քրիստոն և ուսիչի ես էի, որով եկ որ արդահայտվիմ, զարման մի ես կա, քանի որ իրենց հետ ապրած եմ գինեմ։ Քյուրին չէ, ուսուճական, չէ ծնողական մեկ ժողովին, բոլոր ծնողներ և կոլեգաց էին, և գիտեին, որ Քիլուկյան ուսիչը հայ մրե, Քրիստոնյա մրե հրյաչը։ Եվ ես անշուտ ես այդ կիպան կգրեի, որ ուսուրակը թնելի մասորն է, մջիկատոր մեջ, բայց գիտեին, որ ես Քրիստոնյա եմ, և երբ կքովեի իրենց զավակը և այլը, անգամ մեկը դարձավ ուսավ, ես ուսավ, ես ուսեմ, այեր նարխերացի են, ուվ վերջապեսի։ Շողքորդություն, անշուտ մեղաց շողքորդություն չէ։ Մարդիկը սիրաշահելու համար, անգամը երևանգայեց է, խնդրեմ, աս վիճակը, ասնելը, ներգայիս,
ամբողջ աշխարհ դակնո վրա է։ Լիբիական ռումպել գրառացվին գորամենգո։ Եվ իրանը թշնամացած։ Բայց ինքը պիտի գտնա մարդիկը սրաշային ոչ թե հրյաները, այլ խոբնդի եկող ասկերն ավ։ Ուրեմն անոր հայտությունը պիտի, անոր հայտությունը ներին քարը կգոչվի դիրոջ օրը։ Առանց ադոր գաբելու դիրոջ օրը հասկնալ քիչ դժվար է։ Բայց դիրոջ օրը գիտանալ, դիրոջ օրը պիտի պատահի, դիրոջ օրը գուքա և այլն Հիսուսի ճիշտ աստ շրջանին արտադրությունն է, որ մեկ օր չէ շարմակությունն է, այն օրվան է սկսյալ դիրոջ օրը գոչվի։ Ինչու բացատրությունը դրված աստվածաբաններուն ամիջամիջ չի պատահիրացի, քանի որ բավական մեծ համոզում հասկացողություն կա, որ ները ողջ է, չափահաս է։ Ինչու ամիջամիջ արդեն չի այդ միրոս, և դրված պատճառն է, որ սուրբոգին է, որ գարկիլ է, սուրբոգին երկրի վրա գարկիլ է այդ օրվան ամիջապես քալը, անշուշտ նպատակն է, որ ուրիշները որպեսզի երոջը թարգան։ Սակայն վերջո դեղի միտա, մինի հայտնվի ները, մենք մինի հափշտակվենք, Սուրբ Օթինը մինի վերջացնենք իր անմիջական ծառայությունը երկրի վրա։ Անմիջական քարին ավելի լավ թերուստուշ պատմը դա, այսինքն ճիշտ հին գտագրարի մեզ այս նեղության շրջանին ապաշխարողներ պիտի ըլլան 164,000 և ավելի հրյաներ պիտի ապաշխարեն, բայց մեր շնորած թարում սուրբոգվույն լեցունությունը պիտի չունենա, շնորած շրջան ընթացքին սուրբոգին լեցունություն դրենք, ուրեմն սա նշանը իրականության մեջ թերևս ավելի լավ կդարբեմ հոս իջեցնեինք, նույնադնավոն իջեցնեինք, մինչև հոս Սուրբոգիի ներգործությունը, լեցունությունը շնորհած շրջանն է, բայց նեղության շրջանին հակառակ անոր, որ պիտի Սուրբոգիի միջոցով ապաշխարեն, բայց մեր վայելած լեցունությունը պիտի չունենա։ Գարկ պաներ գրտություն պիտի լաներո իղե, ուրեմն ան խաղության գնիկ պիտի հաստատի հրյաներուն է, հրոմեական գայստությունը պիտի հաստատի։ Հստակ ունես Սուրբ Իսեն հրեմեական գայստություն։ Ներկայիս դարձես թե ալիգա երբով մթափված է գայստությունը, բայց ները պիտի արտնցներ, և դասը թագավորություններու հետ իր հրեմեական գայստությունը պիտի հաստատեր, ուրեմն իր գրնակը պիտի գնան դասը ասկեր, թե որոնք են դասը ասկերը, թարցյալ հակաճառության հարց է։ Ներկայիս դսվի Թերուստակրամ եղբայր ուշտեր ավելի լավ գիրեն, գարցեմ թիվը 15 է հիմա, բայց ճիշտ Հիսուսի եկածատերը անոնց մեր դասը ներին հետ համացանկյուն իր հաստատերը, ատ պիտի գոչի հրմեական գայստությունը, երակրական է, բայց այդ դասին երեկատը երբոմը ատ երբկես տարվը ընթացքին պիտի հակարակին ներին, և ները պիտի կլխադե պիտի սեն, բայց կլխադե չէ, պիտի պրանչն չես անում, այնքան զորավոր բնմաները գովալ գյանական երեկը մեկ են պիտի տավալ է։ Այս արդյու էր երեկ իշեր էր, կունիս պեջ էր չեմ գիտեր, արդյու կատ երեկսի Գերմանիան, Ֆրանսանի, Ռուսիան են, չեմ գիտեր, ատիկա իմ խորհուրդս է, ատպես է չեմ ասել, բայց յոթ հատը պիտի մնա, ասիկա նշաններով սուրբիքի մեջ լուծուցվի, որոշ նշաններով, երեկը պիտի երթան, նայցեք մի քանի ացականներ պիտի գարթանցեցի, և ասոք բոլոր բարբացում են, ան աշխարհը պիտի գարավարի քաղաքական օրեն, պոլիտիկս լսվածը իր ցերկի մեջ մնա, էկոնոմիկլի, դնդես օրեն, և նաև զարմանալի ռիլիջիսլի, հակառակ որ մարգարենալ հետը պիտի լա, բայց ինքը աստ երեքին մասնակետը պիտի լա, գրոն, Economics և Civilization, ամբոչ աշխարի առաշնորդ միտանար։ Աշուշտ
կինեն գորոս հավաքված են հրյաները, սանայն երբ որ իրենց կրնակը ներն է, երբ դաճարը շինված է, պաշտանութները սկսած են, աշխարհի ամեն կողմ են պիտի խուժեն Հրեաստան հրյաները, խորելով որ իրենց թագավորությունը հավասի եկած է արդեն. Այլ 44,000 հրյաներ պիտի ապետարանեն, որպես շաներ փրկվին այդ օրերում, նաև ասի իջիչելո ճիշտ ժամը իջիչելը օրը դանի իջիչելը դժվար է, մինչև իսկ երկու մարգարեներ ապետարանչության պիտի լցվին, Եղիան և երկրորդը, Եղիան որոշ է, բայց երկրորդը անորոշ է, բավականներ կգրեն գսեն երկրորդը դնալու է Մովսեսը, բայց ես ավելի կհավատամ, որ երկրորդը Մովսեսը չէ, այլ Ենովքն է, այն պատճառով, որ այս երկուքը չմերան, ողջ-ողջ երկինք արգացան, որով պետք է մարդկային սովորությունը կատարեն ներնին, որով Ենով կենթացեն, թե Ենովքն է, ոմանք կմնքեր Մովսեսն է, ողջ է, անաթող երկու անգամ ներնին, պիտի քարոզեն, շատերը դրոջը պիտի առաջնորդեն և պիտի ներցվին մի քանի օր, դարձեն երեք օր, որմե երկ հրաշկով պիտի ատունան և այլապես մերած ուրեմ հիման երկին կացած պիտի համար։ Ուրեմ ընսին, թե ատոր սորությունն է ուկեն ադը պիտի հայտնվի, զարմանալի է, խարտախված Քրիստոս կոչվի և հետաքրական անևոր սուրքի կգսե կստագորեն սատանան զինք պիտի կոտևորեն։ Հիմա սատանային հետը ողները, սատանային ուժողը պանետքն են, հայց ասկա կոտևորված պիտը մա սատանային ուժողը և սատանան իր պաշտոնը գերբոմ իրեն պիտ անցնեն, ինչ որ սատանան գրև պիտը ուզեմ որ ինքը է։ Ուրեմն երբ կես տարի առաջնորդ պիտը մա։ Եվ այդ շրջանին, ասկա ես վեր կեղաց ատենս ապես չի խորել, այդ ամերիկա կալիսը դո, ոչ թե բուշը այդ դարտալով կիցատ է, ասկ երբ կես տարին ուրեմն խաղալ, հանգիտ, հարուս, միջասկային շրջան պիտը մա առաջ երբ կես տարի։ Եթե ծեզով մանք տագավին լիպանանյան խորորդ ունեին, որ յոթ դարպաս շրջանը առաջին մեկորը մինչև վերջին օրը յոթ տարի ալեգործություն, թշնամություն, հակարակություն միտը լայվ ես չէ։ Ինչ կերծուցի մարդու, կրան շատ կշոր։ Պաչը։ Ուրեմն երբ ես տարի մեծ հանտարություն միտը լա, երբ մեծ նշաններ միտը լա, և հրաշներ միտը լա, ադիկա աշխարի խաղությունը պիտի հետապնդե։ Նայցեք մի քանի գետեր անցնեմ։ Ներս ու գիրկի մեջ հիմա կսրիքս ներին քորձերն են առաջին և կես տարվոր ընթացքին։ Սուրբիկս ինք գոչե ամենակեշտ փարով, բիս, քազան։ Քանի որ իր ներին քորձերը քազանային են, պատնվաճումներ և այլ ընկազնային են։ Եվ գխորվի, ես անմացայն եմ, որ ադիկա հետանոս մնեն, հրիաչ է, աս ապակաճարելի է, գրմանք բայքարիլ, գրմանք գրվի, սագային մարկարեն, սուտ մարկարեն կսեղած է, ադիկա հրիայի, որոշապես, սագային ոչ ները, ները, կազանը, հրիաչ է, հետանոս է, Սուրքի կրծին կոչ է անորեն մեղաց մարդ, գորստյան գորդի, ասին սարսապելի շեղտական ացըգաններ են, որ Սուրքի կերյում ուդատ։ Թանիել, որ տեսիլ տեսալ, ոտոշներ գային և անութպը չեմ կստի կատ մի ելավ, ապստիկն է ինքը։ Երբագայցեք ինձ ինքը ասված մի դրջանի։ Եվ ուզեմ, որ մարդիկ զինք պաշտեն, հավանապար ասունք արդեն գիտեք։ Ուժը, վստահությունը,
իր ռազմական ուժի վրա պիտնե։ Ամբողջ աշխարհը իր ճանչնագործ հենց առաջնորդը։ Եվ ինչպես քիչ առաջ ատնարգեցի զարմանալի եւ սոսկալի համոզիչ լեզու պիտուննա։ Ճարտասան խոսելու համոզելու մեծ կարողություն ունենա։ Գրաբուլիչ համոզիչ ճարտասան պիտուննա։ Խելացի հանճարը, քաղաքական հանճարը եւ լավագույն հաշտարարը, ինչպես որոսի խոսիլ գիտե, համոզելի գիտե, մեկնետ բերելի գիտե, հրեաները պիտ համոզել։ Ան պիտի ուրանա Հիսուսի ասվածությունը, ադեպ, պիտսել, որ Հիսուս Քրիստոս չեր։ Ան իր առակելությունը պիտի կատարե իր հրաշալի բժշկությամբ նորեն ասիարտնագենք։ Ինք պիտի հիվանդանա, Հիսուս կալի հիվանդանա, եր պիտի մերնի։ Կայնց մերնելը ետ պիտի նորեն արդնա, ողջնա։ Եվ ադիկա ինք նշան պիտի համարե, որ ինքը զորություն ունի Քրիստոսի ավելի, ահա մերա արդյունա, Քրիստոսը պիտի գերծե։ Հիմա հոստորեն անցանը կապարտել, անցան կապարանե, որ ես անցան բխորիմ, որ սադանան զորությունը չունի մեկը մերցնելու և արդնցնելու։ Սադանան զորություն չունի Եգիպտոսի մեջ մոքերուն քավասանները կոցելու թարցնելու։ Բայց ասված դեղի կուտան և ասված ընել կուտան կործելու համար, որ Եվյային Աբրամին հավատքը ինչ ապով հստակ և առազան էր իրման։ Եվ չենք տարվիր մենք եղած կատում շվարներեն կամ սուտ պաներեն։ Ուրեմն իր ներդիրը և ողջնալը ինք վերապրելով իր ասվածության Քրիստոսի միստը դեսատ եսը ողջնցը, որպես աշխարհը մոլոր է, բայց հատիկա քոլորը ստադնային զորդյան պիտելա։ Քոլորը ստադնային զորդյան պիտելա։ Հիմա հարցը գայանա, ոչ նիտ գայանա, կհասնի երկրորդ կիսուն, որ ես քանի անգամ մտկես անդուցի, որ ասում ասի երբ է չխոսիմ, քանի ոչ մեկս պիտեսնենք ասի դա։ Երբ է չի գա մեր մտկերը սրդերը վրդովելու, բայց եթե մեր ընտանիքի մեջ Դամասկը գաներուն մեջ առաբաշխարներ կան, հավանաբար զանոն համոզելու գերբ մնեմեսի, որ ըսպշանան, թե ինչ բաներ գտնան։ Քանի որ ասենք, որ Իսուն վատահելի գետերը սարսափելի է, աշխարհ դեսա չէ Ադամ գործանում, մանավան ոչ միայն երկրային, այլ երկնային գործանում, երկրի վրա բարձրացնել թնդանուտներ, հրյականկուտներ, ամենը պիտելան։ Բայց ռմբակոծությունը ռեշտանկերն գողմեն պիտելան։ Առավել ապար, եվ դա կնուրա պիտելա աշխարը։ Մեկ երկու գետերը հիշենք։ Այս երկրորդ Իսուն հրյաներու է իր համոզիչ թեմքը լեզուն ես տարի մի տեմը։ Նորեն լավ է, այսի հրյաներու է թյուն չէ խոսիլը։ Երբ ես տարի անոնց է լեզու պիտ կտնե։ Երբ ես տարվան վերջավորության, իրենց հարաբերություն պիտի խզվի, հրյաները պիտի ապստամբին, ինքը հրյաներուն մուխը պիտի մարեն։ Քրետանոց գեսը պիտի մերցնեն, պիտի պնաչն չէ։ Ես անոնցում եմ մեկ մասնը, անոնք որոնք լրջորեն Աստծո դավադային, ոչ բոլորը, մի ծկեն բաղեսները երը երը դուրս, խորտանան բիլ երտանը, պերյա բիլ երտանը, բաղեսները մեջ բիլ չգնան, միտսեն մենք այս մարդուն ծերկին դակ չենք գնար, և ու չեմ գիտեր լերներու մեջ, խորոշներու մեջ, կամ գներու մեջ միտի բաղդնին, որպես ինտեսնեն, թե ինչ միտը վերջավորդյունը։ Դարգ մհարյաներ միտի մնան, և ներին նշանը միտի գրեն, 666, իրեն ծերկին վրա, ճարտին վրա, և միտի ենթարգվին վիճարկերու։ Սակայն բստիկ խումբ մհրյաներ են միտի ելեն, և Հրյաստանեն թուրս միտի երտան։ Համարձամությունը միտի ունենա Աստծո թեմ հայելու, ասիրասիրը սենիս դժվար է, որ մեկը դարեն Աստծո թեմ հայելու։ Ան, քանի որ հրյաներ ունեն ավվվեցա,
դաճարի մեջ հրյաներուն ռած զոհերը պիտի թատրեցնե։ Ինչ պիտնե դեղը, իր նգարը պիտնե։ Սին պիտ բաշտեն որպես աստված, գրնակ կերովակարել, ես եմ աստված պիտս։ Եվ իր նգարը պիտնե դաճարի մեջ որպես բաշտեն։ Եվ որ դեսենք թե վերջին երկու ես տարվան թացքին մեծ հարվածեր պիտեղան, աս իր ըները ասոսցիլը պիտի կատխեցնե, ասված պիտեսի ոկեի թնապես գնես, հիմա հաշվին գնային գատով։ Աշխարի պնակության մեկ չերորդը պիտի վերնի աշխարի պնակության։ Ոկե։ Ատ 144,000 ավիրանիշերը կլոր պիտի վերման, պիտի մերցնե, պիտի չիզմե իրեն թեմ եղող ատ դասը դարավարություններեն երեկը ինչպես ծեզսի։ Եվ վաճարումներ ար դոլար կամ մեր տրամական հարցերը միջնլան։ Քարտերում միջոցա միտնլան։ Եվ 666-ը ինչպես ծեզսի պրինցի հատիկի ճակատներու վրագամ ծելքիրու վրա միտնլան։ Արդեն եթե չիշմը մեր չստոմը նային կտեսնենք դա ուտյակ կերտան։ Այդ ուտյակ կերտան։ Այսինքն թերևս ամենը բախկոտը ձեր մեջ ես են, այնոտը մարգվենք որշեցինք, որ ար թղտատրան չի կործած են, թղտատրան չի կործած են, այլ կարտը մի անք կործած են, եվ ամիս մի անք, ամ ինչ որ է, վճար են, եվ այլ, բայց ադեն բիդի կա, որ նման կրետը թղտատրանները բիդի ելեր մեջ տեղեն, ինչպես սի, բիդի բահանչ է, որ զինք պաշտեն, աշխարի երկու երորդը բիդի մերնեն, ոչ մեկը գարող իդնվան կնելու կամ ծախելու առանց այդ նշանին։ Եվ ոս երկար պացարության գաղտի, բայց բարձավես հիշելով իդանցնին, բորնիկը գսել, այսինքն Պապիլոնը, ինքը պիտի նվաճել, Պապիլոնի գաստրու այնատեն այնքան պիտի զորանա, հոսնորեն մեկ երկու պանև իմ կրխես պսեմ, բայց համոզված են։ Ասի ես է պսեմ, սուպիրը շատ ստակ չին էր, բայց կենթատրեմ սուպիրեն գարտալով։ Ներգայի Իրակը երթալի միտի զորանա։ Ամերիկացները մի քանի ամսեն դուրս միտելնա։ Ամերիկացները դուրսը լանում ես, ասնոն գիրենց ինտոտինը պիտա հայտնեն, դիկտատորդյունը պիտի թնեն, եվ զորավոր աս պիտանան, ասի պիտանլա Պապելոնը, եվ Հիսուս եվ ոտկալուլա ներին շրջանին ամենի զորավոր ասկերեն մեր զինկ ներգայցնե որպես բորնիկ կինը։ Ես մասնա, որ հայտությունը չեմ գարտար, որ քանի որ գվախտան, որ եթե գարտան ավելի կծրվի, կամ ես ագծրվի։ Բայց բորդիկին եսացը Իրաքի վերջին ունեցած թագավորությունն է, որ պիտի իշխեք հետը բոլորին, բայց ինքը ները պիտի գործանես անեկը, ներն է, որ Իրաքին հաշիմ պիտի նայի, անդաճարնա պիտի բղծել։ Ասի գործինք, ինքսինքը բաշտեր պիտի դա, ասոթե պիտի հայոյ է, եվ այլն, ասո երկու վկաները երկյան և ենով կգացեն պիտի գրտեն, պիտի սվաններ դա, փոլո ասկերը պիտի հավաքի Երուսաղեմի թեմ, քանակը պիտի գասմե պատերազմելու Քրիստոսի թեմ, երբ որ Քրիստոս երկիր տերատրատնա, եվ հոն ին չարաչար պիտի բարդվի, Եվ որ չարաչար բարդվի, գսես սուպիրկը, որ սուպ մանկար են, եր դերը գրագիրի չի մեջ չպիտը։ Ասի կիչմը ընդարձակ է, հարի որ շատ դարջկերվով ացը։ Եվ այս վերջավորդյան կհասնի, ին Պապիլոնը պիտի դաբարել, հայց ինքը
Երուսաղեմեն դուրս պիտի հեռանա եւ գարբը երկիրներ Եգիպտոս եւ այլն ժամը պիտի հաղթահարեն, պիտի գործանեն, բայց պիտի լսե, որ տանը Իրաքը իր դեղ ներողություն, Երուսաղեմը իր թեմը կետնեն եւ պիտի վերաթարնա, որպեսի Երուսաղեմը թարսյալ իմ կրավե, սակայն սուպի լսե, որ հեշտակելուն գործանումը այնքան զորավոր դիտա, որ պիտի փնաչնչենսի, պիտի չիգարենա այլևս Երուսաղեմի դիրել, եւ ինչպես սուրքի գայդնի հստակ ուրեն, զինքը եւ սպան կարեն գրագերիչի մեջ պիտի լեպվի հավիտյան սավիդենից, սատանան որ պիտի կապվի գրագերիչի մեջ չէ որ պիտի լեպվի, ադիկա ավելի ներգա մեղավորդերում կացած տեղ պիտի երթա, որպեսի հասարամյանին ետը սատանան հոսնորեն պիտի արձակվի, բայց ոչ ները եւ սուտման կարել, ոնց գլագերիչի մեջ կետվիլը հավիտանական պիտելնա, մույս սատանայինը ժամանակավոր պիտելնա, եւ սատանան գլագերիչի մեջ պիտելի հոս վերջավորության, որ ինտեղը կտե նշաներ ուղա սուրկետը երկար տարակ, Լուսինը, արևը եւ այլ նասուն քոլորը վերջին օրերում նշաններն են, որոնց լավերս անցկելը մանրամասնության կարևոր չէ։ Չեմ ուզել գտել ասում, եսե հավատարի մնացյալ հրեաները պիտի պախչի մետրա, որ ձեզի հիշեցի, եւ հեշտակները հետաքրական է եւ շատ սարսափելի, երեք կերպերով պիտի հարցակին ներին եւ Երուսաղեմի վրա այդ յոթ դարպա շրջանին, մեմը գսե փողելու թադավարությունը գա, երջի գսե սկավարատերու թադավորությունը գա, եւ նա եւ երրորդ թադավորությունը գա, որ անոնք աս երիկի միջոցով պիտի հարցակին եւ երկրին դրնամուսը մեր քարերով մուխը պիտի մարեն, մինչեւ որ յոթ տարին վերջանա Հիսուս վերաթարնա, եւ երբ Հիսուս վերաթարնա ցիկնյաց դերան վրա, հետաքրական է կարծած սուրբ որ նախ Երուսաղեմ մտնելը առաջ պիտի երթա Երուսաղեմեն փախած հրյաները, որ քայլերու մեջ, նամորդանալու մեջ, դանդապեր լերդերու վրա սրված էին ների երսել, զանան պիտի հավաքե եւ Երուսաղեմ բերե, հոն աշուշտ է կապտան դժվար է ասի կացածրելը, ժողովուրդը ուրեմն երկու տեսակ պիտելա, քրիստոնյա եւ ոչ քրիստոնյա, դրված քաղաքը, որ հստակ չէ սուրբի մեջ աճը, բոլոր ոչ քրիստոնյա եւ ողները պիտի մերցվին եւ պիտի երթան, հազարամյա մտնողները միայն քրիստոնյաները պիտի մնան, ինչպես սի ես արդիկա շատ հստակ չեմ ես սուրբի մեջ, բայց ուրիշ կարելիություն չկա, հոս յոթ դարպա շրջանին չավաշխարած մեղավոր բոլոր եղոները պիտի մերցվի, եւ եղորանով մերցվին, եւ հազարամյան պիտի սկսի ոս ուրիշ հարություն մտավոր պիտի լա, բեշեք է ինչ երած հարությունը հին կդակարանի սուպերը, եւ նաեւ յոթ դարվա ընթացքին ներդողները այս երկրորդ հարությունն է, որ պիտի լա, ոս պիտի միանան եւ պիտի սկսի աշխարհի ամենե քեղեցիկ եւ լավ հանքի շրջանը հազարամյան։ Վել, ես պետք է ասեմ, մեր լավակույն հասկացած են սուրկիրկեն, եթե սուրկիրկին մանավան թանիելը եւ հայտությունը եւ մարգարեները գարտան կոս, ասեմ այդ այսօր ասոն պիլի գարտան,
Bitlesnek ve haskınanı şara yürütüş var. Kani bu şamanatları ciş taçur taparçın. Yesaya, Yeremya, Gokpenya, Gezegyen, Taniyede, Hosya, Hobelya, Hamus, Abdi, Honan'ın bir genel olan as, as makara yetimleri sos dali makara yetimleri yes aşşapat Amosan'ı lazım geçe sıkarım. Niye Amosan'ın meç? Kısan kısanın kat makara yetimleri yer polo da dışeşten ayıs orelu masi. Polo da dışeşten. Ne de misil yedemem. Yavasun da tutsilin bor, larika bidallah. Thanks, Lord, bless you, Messiah, we ask in any of that. Shmut Erebus Tishwas. Ask how the Sim Chotsa, what the net they are saying. Yev, Nahamadam is, what in a mess. Moda the name Jesus Pidika, Meng, what in which middle man, as you did that one shall channel with the Bada he was, or may yet. Kishma Vidantini, a Tamsat, the little Usam Nahamada. Մենք Հիսուսի հետ պիտի չնենք։ Եվ Սուրբիր կմեծ գոչը Հիսուս Սուրբերու հետ։ Սուրբերու հետ։ Այդ Սուրբերը սազը մենք են, որ հափշտակված են։ Ոչ թե երկրի վրա կամ աստեղեն վեր ելողներն են։ Ասիկան որ ենք ասեն, իմ խորպս հադարակություն չնիմ հրյալերը, ասոն հին գտագարանի մարդիկներն են։ Այդ փուն սուրբերը Քրիստոսի հարսը մենք ուսեցիկ մենք Հիսուսի հետ մի գիչնենք երկրի վրա։ Եվ հազարամյալի ընթացքին Հիսուսի հետ միասի պիտի թագավորենք։ Թագավորության ընթացքին սուրբերը մեծ պաշտոններով վրա դնան, ինչպես նաև աստղեն ելող եղբայր Դավիթը, որ Հիսուսի հետ միասին, որպես թագավոր, փոխանոր, դամփող թագավոր, հասարամյային ընթացքին մի պատիվ թագավոր է։ Հուսամ իմ անգամությունս և պապակս, ոչ ես զարմանքս, մոտա դենեն, մենք այս խումբով մի դահավաքվինք։ Եվ, դարմանք սզյան, եվ պորմենս սզյան, Ամեն քաղաքականի շտերի պատասխանը չի, ամեն խոսեն։ Երկի մեջ 7 տարի ավոր շրջան գիրելու մենք որպես հարս, եւ միջտեն կար որպես հարս, հազարամյան մի դվայել են, այդ հազարամյան ետն է որ մի դվադահի երորդ հարությունը եւ Հապիտանական անջունը։ Սերի կսկոն հիմատ մնեսեմ, որ երկու անգամ եթե ասեմ, ավի լավ դպավորվի։ Աս ոտի մեջ կեցրողը, կեցման զարագին, մարսին գողմատող եմ, արկիտեկչր մնե, արկիտեկչր դիզայն մնե, շնարարդյու մնե, որ մայն երգայն եպարձյուն նույն է։ Եվ նույն ալալով եվ մոտ Եվ ինքեն իչնեն Ամերիկայի մեծ չորրորդը մի դիքրալ է, քրետը մեծ չորրորդը մի դիքրալ է։ Բայց Պավարար մի դլա, Պավարար մի դլա փրոր սուպերը բարմանելու, ես նստացվա պանտնով հաշի ունեն, ուսեք ոս ալը։ Պավարար մի դլա սենյակներով, մեծությունով, հիմա մեկ գոմը 1500 կիլոմետր է։ Մայնքը, երկայն 1500 կիլոմետր, պարձունի 1500 Եթե ասանք շենք մշինես, երվտայի քանի սենյակ կնա ունենա, ասկա փավարար բիտը լաս սուպերը վարնագելու։ Իչ մնորեն իմ խելքիս է եկ, մենք ոս բիտը լա։ Հայց պարավորյալ մարմիններով չս է սուպիտը ինչ առակության։ Հայց թնական գերբով ուրիսցեն ամելի առակ։ Թե պնությունը բիտի շրջի, Քեյագիր մի դերտան քալ եւ յետ երթան եւ ադիգա մի դլա մեր վերշտական թանագավայրը նոր Երուսաղեմը ոս եղողը նոր երգիրն է մերը նոր Երուսաղեմ մի դլա Թերը ոս մանգատպես չեն խորիր
دخولین بو نیک کریستیانیروس یه کریانیرو نیاست نباد یه کریورا بی آبی اسی نو یه کریورا حالا ور یه سپتار کریم یه سپسیم بوچ کریستیانیرو نردایز آنگونا باشکارت سی آبستاکبات سی میر بیش کنن هریانیرو لات نمتو نو پرابلم میر دیگه نو یروستاریم نه دیگه Deri da borç, polo deri da ısram, ki dem, o polo da satın kimye çalın. Ner, hatta uçsat şamanadı, bir kanı gira giner, arabodun, nışına bütün mü tovunena. Asıga mesi top asde, bu men kayın, ner yertalik deri. Nor yeruslarema, yer ıstaynam, Abring, ihr Kurzen, ihr Rutsch am Ast. Gemacht dem Kolonitur ein bisschen. Ihr Rutsch.